Futbolist ne-i dasnum na tuga na inere eva anciuna inere shot khtan gavore ev ima el dar Che Melikiani fenomena vor hasta giti khaghi vor pahin vor futbolist ne arajesht inchpes petke pokhel khaghi intatske na vtangavore uchnere skhal er til tve bats Metoyan tangavore artem Gevorkyan ner portsum pokhantsum katare Հաղթեց Edison օդային պայքարում եւ դրությամբ շարունակում է խաղալ ինչպեսի անցում աչեզրից կարող է եւ վտանգավոր լինել լավ դաթար վերցրեց Ձիովը հարվածում է անդրադարձի հեռացրեց գնդակը այժմ հաջող գործեցին պաշտպանությունում բկմայի խաղացողները անհամաձայնություն անհամաձայնություն պաշտպանի եւ հարցակվողի միջև եւ հաշիվը դառնում է արդեն ստանալու եւ սխալվում ենք հիմա պաշտպանությունից դուրս գալիս բայց շատ լավ սանկում շարունակվում է վեստ արմենիայի գրով վտանգավորը եւ գոլ բացված է խաղի հաշիվը վեստ արմենիան առաջ է անցնում հաշվի մեջ Հովանես Արությունյանը սխալ փոխանցում կատարեց որից հետո այս գոլը ծնվեց իհարկե բայց հակաթույնի իհարկե ցանկացած իրավիճակում կարելի է գտնել եւ հիմա սխալ փոխանցում վեստ արմենիան հաշիվը դարձնում է 2-0 Կովալենկոն չնկատեց Ստանիսլավ Բուչնևին, թե որտեղ էր կանգնած եւ Վեստ Արմենիան հանդիպման հաշիվը դարձնում է 2-0. Ասում եմ, որ եկեք դարձած սա, իսկ Մետոյանը ավարտ 19-ը։
Շալի փոխանցում ստացավ Լորեցյանը եւ մնացականը կանգնեց արվացի ճանապարհին Մարկարյան։ Փոխանցում Տուգանային հրապարակ Մեթոյան եւ գոլ։ Դուբլե ձևակերպում Սարգիս Մեթոյանը շեշտակի արվացով Արսեն Հովանեսյանի հերթական փոխանցումը հաստում է նպատակին եւ Սարգիս Մեթոյանը դառնում է դուբլի հեղինակ հիմա Սպասենք երկնապատկերին եւ տեսնենք, ահա տեսեք, ինչ լա փոխանցում ստացավ եւ մեկ հպումով կատարած արվածով հլուն գնդակը, իսկ այստեղ ինչ են անում Շիրակի խաղացողները, նվիրում են գնդակը Ջուլիուսին, շարժվում է առաջ, փոխանցում Մեթոյան եւ գոլ։